Ողջույն. Ողջույն. Դեկտեմբերի ժամը 3-ն է. Դեկտեմբերի 24-ը. Ու մինուս 1.5. Գիշերը մինուս 8 էր. Ինչ հաշո? Լավ է քնած եմ եղել, մարդ կփեդանայի. Ժողովուրդ ջան, արձագանք եկավ, մեր Գոհար Բաբայանը ասեց, ամեն ինչ լավ է, ոչ մի պատվեր պետք չի, ինչ նկարում եք ցենտրը. Գոհար ջան, ուրեմն ձեր պատվերը ուղղակի հետաձգում ենք, եղանակները տաքանա. Կգնանք ձեր կողմերը. Կգնանք ձեր կողմերը. Էդ տենց. Հիմա, քանի որ մենք ունենք արդեն սպասողներ ձեր պատվերներին, որ գնանք նկարենք, Ալեգը, օրինակ, երևի էլի կլնեն մարդիկ, որոշեցինք, դե պարզ է, այն վիճակագրությունը, որ արեցինք, բոլոր երեքն էլ հավասար գիտակներ էին կենտրոնի, ես անկեղծ ասեմ հիացած էի, դրա համար երեքինն էլ կկատարենք, Գոհարը մեզ լքեց, ուրեմն ես կխնդրեմ Մարիամ Խաչատրյան և Սասուն Մկրտչյան, Գոհարի նման չանեք, գրեք որտեղ եք ուզում, հնարավորինս մանրամասն, ու մենք կկատարենք ձեր պատվերը, մինչև նոր տարի, նոր տարուց հետո, բայց հաստատ կկատարենք. Գրացի այսքանը, ու մեկ էլ Զարայի նախաձեռնությունը շատ լավն էր, ես երեք որ ասեցի, զվարճալի պատմություններ ձեզ հետ, ձեր ընտանիքի հետ, Երևանում կատարված, արդեն երկու հատ ստացել ենք. Հայկը ինչ լավն էր գրել այդ պատմությունը. Հա, դե Հայկինը շուտ էր ինքը մինչև հետ էր գրել, իսկ Զարայի կոչից հետո Սալվին գրեց ու Անահիտ Նալբանդյան. Չէ՞։ Ոնց, Հայկը այսօր էլ է գրել։ Վայ, չեմ տեսել, այսօր էլ է գրել։ Ինձ գլավ պաշտամբում էր տատիկ աշխատում։ Ահա, չէ, չեմ տեսել, Հայկ ջան։ Վայ, ինչ ապսես, Հայկ ջան կներեք, կկարդամ այսօր, անջատեմ շուտ կարդամ ու գնամ գործի, հայր։ Անահիտը գրեթե լավացել է, ձենից զգում եք արդեն։ Դե աշխատում եմ էլի լավ լինելու։ Աշխատի, աշխատի, Անահիտ ջան, ես էլ գնամ աշխատանքի։ Արմեն, բայց իմիջալուց Անահիտ ջան, գնամ, հայր, բան չունեմ ցույց տալու։ Արմինեն էլ էր գրել Առաքելյան։ Վայ, Արմինը ջան, կներես։ Իմ վայորդն է քուրն է, հորեղ։ Լրիվ անպատրաստ եմ դուրս եկել, հայր, նկարահանման, խայտառակ։ Բայց Արմինացի ծաղալին Հայկին։ Անահիտ ջան, թող շուտ գնամ էլ, ես կկարդամ, հետո կզրուցենք։ Լավ, գնա, գնա։ Չգիտեմ ինչի մասին է խոսքը, քեզ էլ հաջողություն, գիտես, խելոք կմնաս, այն լուցկի բան էլ չեմ ասում։ Էլի մշուշապա թերուները, գնացի։ Ես Արմենի կուրտկայով եմ կանգնել, նենց սուտ է, որ… Հիմա ես հակնել եմ կուրտկան, թե սվիտերով եմ գնալու։ Բայց դու լիքը կուրտք եք ուրիշ ունես, ուրիշը հակիով գնա։ Լավ, հայր, հենց տրուպկեն դրեցի, Անահիտը ասեց են արձագանքողների Սալվին ու մյուսը սխալ ես ասել, Նավարդ Բարսեղյան, Նավարդ ջան, կներեք, այդ պատմությունն էր մայիսի մեկին, որ ծննդավեր, լավ գնացի։ 5-ին 20 պակաս, մինուս 1, գործերին հաջողություն ու գնանք միած Զեյթուն Գոգոլի փողոց, այս Աճարյանի վրա ենք, այս մեր հիմնարկն է, այն Արև Բաղդասարյանն է, Զեյթուն Գոգոլի փողոց, հյութ առնելու, ու ասեմ, ուրեմն այդ զվարճալի պատմությունները, որոնք իհարկե ամեն ընտանիքում կան, իրանցը, որ պատմում են այդ թորներին և այլն, այդ պատմությունները գրում եք, հայր ջան, ես որոշեցի մրցույթ անենք, հաղթողը կլնի ում պատմությունը, որ շատ լայք է ստացել։ Ես կխնդրեի այն
անցալ ուրբաթ մրցույթը որ կար, այդ վիդեոյի տակ մի հատ նայեք Զարայի կոմենտը, այնտեղ շատ լավ պատմություն է ամուսնու հետ, որ կատարվել է Զարայի Միշայի հետ։ Դա կընդունենք հենց առաջի պատմությունը։ Զարան երևի կոմենտի մինչ չի մասնակցի, բայց նայեք մի հատ, եթե հավանեցիք լայք դրեք։ Մի խոսքով, այդտեղից հետո սկսում ենք պատմությունները։ Այսօր արդեն ասեցի, Նվարդներ գրել, Սալվինա գրել, այ նայեք չհասցրեցի Արմինեինը, մի րոպե, Արմինեինը, բայց Անահիտ ուզեցավ կարդա, Արմինե ջան, մի հատ նայի, քո կոմենտը կորել է, Անահիտը կարդաց, հետո ուզեցավ ինձ կարդա, չկտավ, չկար, մի հատ տես ինչ պատմություն է, եթե կորել է, մի հատ նորից գրի, եթե դժվար չի։ Ու Հայկ Աբրամյանն էր, էլ չեմ կարդացել, ճիշտ ասած գործի տեղը զբաղված էի։ Մի խոսքով 4 հատ նախդ ունենք արդեն պատմություն, ու պլյուս 5-րդը Զարայինն է, ամենաառաջինը, մի հատ էլ նայեք։ Էլ չասած Հայկը մինչև էլ էր լավը գրել, դե արդեն այդքան չեք գտնի նայեք։ Էն որ Անահիտը Գամբուրգի մասին պատմեց, նրա տակ Հայկը մի հատ շատ համով կոմենտեր գրել։ Հա, ու մեկ էլ ես Պետրոսին զանգ տվեցի, խնդրեցի այդ պատրաստի հյութը, որ գամ միանգամից վերցնեմ գնամ, բայց ասեցի, Պետրոս ջան, սենց մի հատ մրցույթ ենք անում, մի հատ դու ձեր պատմությունը, որ գամ մի հատ պատմի էլ, քեզ էլ նկարեմ ու գնամ, դե ասեցի, նոր տարի է գալի, մի քիչ ուրախանանք էլի, ասեց, մի հատ չի, շատ է, ասեցի, ոչինչ, մի հատը ջոկի ասա, հետենց, Պետրոսն էլ մեզ կոգևորի, որ մերոնք գրեն, գրեք Հայր ջան, գրեք ու կոմենտի վրա լայքերի քանակով կորոշենք հաղթողին, ստեղ ես թեքվեմ ծարավախբյուր, Ես ով ես խուսած, հա, ձերս կպավ հերախոսի բանին, հա, ծարավ աղբյուրով շարժվում ենք, ես գիտեք, մենակ ես շարկը չի, ընդեղ խորանում է, ընդեպի աչ, մի անգամ մտանք չէ, նկարեցինք այդ մասերը, ես կողմն էլ բուսաբանականն է, Չոր ես պաստորեն էլ մրցույթ չեմ նկարի, մրցույթը կանենք էդ իմացեք ձեր կոմենտները զվարճալի պատմություններով։ Ինստիտուտը գրած, թե ինչ էր գրած։ Այս ենց ուղիղ ծարավ աղբյուրը գնումա դեպի քանաքեր, մենք թեքվում ենք Ռուբինյանց նրբանց կաղոնց ուրա կոչվում ուտ, այս ահակին սարքել են ես շենքը, ստեղ գրած է իմիջալուց, կարամ ստեղից կարդամ, ավելի բարեկարգ Երևան, չէ չեմ կարում, բնակելի է էլի ոնց որ, ժամանակ էլ չկա կանգնելու ճիշտ ասած, դեստեղ ես կարծում եմ կկառուցվի ու կկառուցվի հլը, ես այդ գերմանականն է, ռեաբիլիտացիոն կենտրոնը, ստեղ մի օր նույնիսկ հեռախոսի համար բան վերցրեցի, որ զանգտամ կամ ծանոթանանք, տենց էլ ինչ
Ինչքան գործ կա, որ որոշում եմ չի ստացվում անել։ Այստեղ եղել ենք, Երանացային համալիր ներսը նկարել եմ։ Լմեկն էլ գրեց, վայ ջաջա Արմեն Սաղի մեքենաների համարները ցույց տվեցիր։ Բայց իրանք թույլ տվեցին նկարել, ես ինչ անեմ։ Արմինեի կոմենտը Անահիտը ինձ պատմեց, Անդրեի մասին էր, որ ասում է, հետո ֆրշտաց, մի խոսքով Արմինեն ինձ թվում է կվերականգնի, գնայեք։ Իսկ ես Անդրեի մասին մի հատ ուրիշ բան հիշեցի, եկեք էլ պատմեմ, չնայած մի անգամ պատմել եմ հենց այս կողմերում էինք նկարահանում, Անահիտի հետ մի հատ ռեստորան մտանք, այնտեղ լուսանկարը կար Անդրեի, ես հիշեցի այդ պատմությունը, ոչինչ, մի հատ էլ պատմեմ։ Ուրեմն շուկայի մոտ են Ռասիայի կողմերի հին շուկան, որ կար, այդտեղ մի հատ էշա մեքենան ա խփում, թե ինչ-որ, մի խոսքով խփել են, ընկել է այդ էշը, ու շատ ժողովուրդ հավաքվել, բան խանգարում են, Անդրեյը գալիս է այդ ոստիկանը, շատ կոլորիտ մարդ էր, քաղաքում սիրված, շատ արդար, բոյով, նենց հաղթանդամ, ոչմ, հետաքրքիր անձնավորություն էր։ Հիմա ուզում ա, որ այդ մարդիկ գնան, չխանգարեն էլի գործ անելու, այդ էշինը տեղից տանեն, էվակուացնեն, ինչ անեն, ոնց համոզում ա չեն գնում, ասում ա, ժողովուրդ ասում ա, թող տուժացի բարեկամները մնան մենակ, մնացածները գնան, ու տեղ միանգամից սաղ գնում են, ոտենց Անդրեի, հիմա դու զգանք Ռուբինյան, Ռուբինյանց, տենում եք էլի կրունկ, էլի շինարարություն, մի հատ էլ ընդեղ կրունկ, մի հատ էլ ընդեղ շինարարություն, բայց սա մեր տնից պետք է երևար, պետք է որ, ուշադիր կլնեմ մյուս անգամ պատուհանեց նկարելուց, ցած գնանք Ռուբինյանցով, ասնեն ինչ-որ մեբելի բաներ կային, արդեն չգիտեմ, չեմ հիշում, հետո գալիս է Ալմաստ գործարանը, ու այս հիմա որ թեքվեմ, այնտեղ հիշում եք, գնացք էր գնում մի վաղթ, այ հիմա կբարձանանք այն ուղությամբ, տենց էլ չգնացի, սա կոչվում է Ռուբինյանց ուլնեցի մայրուղի, ունդեղ մի հատեղ կա, կմտնենք Գոգոլի փողոց, այն հենց ստեղ այդ տեղը բաց չթողենք, գնանք Պետրոսին հանդիպենք, այս է Գոգոլի փողոցը, ինձ ստեղ կանգնենք։ Պետրոսյան, ողջույն։ Հարգանքներս։ Պետրոսյան, արի մտնենք են լավ հոտերով տեղը զրուցենք էլ, հա, կլի։ Մտնենք, հիշում եք, չէ։ Հրծավ, չէ, էլ չես քաշում, չէ։ Չէ, հիմա ցուրտա։ Ցուրտա։ Սեզոնը վերջացավ։ Հետո մենք էլ ենք մարտել, մեզ էլ հանգստանալ։ Պետք է։ Իհարկե։ Իսկ մեր գործը հանգիստն է քո։ Չէ, հանգստանալ պետք է, բոլորին պետք է։ Անջատվել։ Ես։ Այո, բոնուս ունես այսօր։ Շնորհակալություն։ Բոնուս ունես, չես լսի։ Չէ, էլ մի սկսի, ինչ բոնուս է։ Պետրոս ջան, դու Սերգեյֆիլի մաճոր խմած չես լինել, ես տիկնոջդ հետ խմես, քանի որ դուք շատ սերով ամուսիններ եք, ես շնորհակալություն շատ։ Ես էլ խնձորի քացախ բնական։
իմ կողմից։ Սենց, հա, բա ասա շուշուտ կանք, այն որ։ Ես շուշուտ արի։ Պետրոջան, ես արդեն զգուշացրեցի, որ քեզ հեռախոսով խնդրել եմ, մի հատ զվարճալի ասեցի, որ Պետրոս ասաց, այնքան կա, որ մեկը ասեմ, ինչու՞ ես են կինոյի մեջ, որ ասում Невеста Север, вы раз мы скажи слово нашего отца. Который? Который? Сейчас мы завещали депутаты. Ага. Парикам не любит голова хвенг. А я? Харцы Севанин, я видел. Я в Севанин дарил не коньяк, вор ин шат турека, вор хазва депалин. Я тавар, ицун грамману чишер. Ага. Я фоск сэцэ хамэл, туру шатэка, фоск сэцэ хамэл, чишер. Ага. Ու գիտեի, որ երկրորդ ճիշտն էլ ունեն, երրորդն էլ շատ կար։ Այդ որտեղից գիտեի։ Գիտեի։ Ասացի, մի շիշե բերեք խմենք։ Պետրոս ջան, կներես, այդ մեր հայկական արտադրանքի կոնյակ էր։ Այո, այո։ Էս մեր գործարանի։ Հին, չէ, հին։ Հա, այն շուստվի բանի ժամանակվա։ Չէ, չէ, սովետական շրջանի։ Հա, այն լավ շրջանի։ Հասկացա։ Մարդու կնիկ նայեցին իրալերեսի, բա չունենք, չունենք, ասի լավ, հետո որոշեցինք, որ պետք ենք մեր տուն։ Ահա։ Խորված պետք անեի, ասեցի հիմա ով ինձ մի շիշ ես կոնյակից բերի, հենց մտանք մեր տուն, մի շիշ ես այդ կոնյակից կտամ միանց, մի շիշ կոնյակ ես կվերադարձնեմ։ Էլի նայեցին իրար չեկան, ասի ով մի շիշ հիմա ես կոնյակից բերի դնի սեղանին, հենց մտանք մեր տուն, երկու շիշ եմ տալի կոնյակ, դուջը միանգամից այդ երկրորդ շիշը հայտնվեց սեղանին, այդ շիշի կեսն էլ խմեցինք, ասի ես իմ շիշնա, չէ կարամ հետս վերցնեմ, բահա քո շիշնա, այդ շիշն է, վերցրին կեկանք մենք։ Այդ ինչքան էր դուրը տեկե այդ կանակը։ Ու իմի ջայլոց ասեմ, ինձ էլ նվիրել էին մի արկղ կոնյակ, բայց պուճուր արկղ էր, 100 գրամանոց շշերով։ Ու որ եկանք մեր տուն, ես արդեն կրակի բանի պատրաստություն եմ տենում, բարեկամներս, բա դե դու խոստացար, խոստացար, մենք գիտենք ու խոսքը, խոսքը բան, կարոչս ձեն տվի, ասի երկու շիշ են կոնյակից բերի, հիմա սրանք սպասում է, որ 2750 գրամանոց կոնյակի շիշ պետք է բերեն, կինս բերեց 2100 գրամանոց կոնյակ, ասենց չեղավ, չեղավ, ահագին մարդ կար հայատին, ասի ժողովուրդ ջան, ով որ կասի, որ էսի երկու շիշ կոնյակ չի, ես ամեն ինչի տերեմ, մասան ասեց, պրոստը Այդ ամուսիների դեմքի արտահայտությունը պետք է տեսնեիք այդ րոպեին։ Մի խոսքով տենց այդ մարդկանց բան արեցիր։ Հա, մեկ-մեկ շիշը շիշը։ Շիշը շիշը, ոչ որ գրամի մասին չի խոսացել։ Մի անգամ էլ նոր տարուն, դե գիտեք, հայկանայք ոնց են պատրաստում, պետք ամեն ինչ սարքեն, ամեն ինչ լինի։ Կինս էլ տավարի մսից ֆիլեից շատ լավ բան է սարքել։ Մի քանի օր մարդիկ գնում են գալիս են, սկինս նեղում, ասում են, չեն ուտում, չեն ուտում, ասի ուզում ես մի ժամ պրծնի ես ֆիլմ, բա ասի լավ, ով տուն եկավ, ասի ժողովուրդ, գաղտնիք ասեմ, կաշարքա եղնիկի մսի ցափորցեք, կես ժամ հետո էլ միսը չկար էր սեղանի մեջ, եւ նման տարբեր բաներ։ Ես հասկացա, դու ընդրեցիր նոր տարվա պատմությունները։ Ով տվելով առիթից, ահա, ցանկանում եմ շնորհավորել մեր հայ ժողովրդի գալիք ամանորը, ցանկանամ խաղաղություն, միասնություն եւ բարգավաճենք, զարգանանք, հզորանանք, ուժեղանանք, լինենք միասնական, հայ ժողովուրդ, սիրում եմ քեզ, սիրում եմ Հայաստանը, Աստված օրհնի Հայաստանը։ Գեցես, շնորհակալություն շատ, ու լավ մնաս, Պետրոս ջան, ձեր ընտանիքին էլ ամենայն բարիք, խաղաղություն, Աստծո շնորհքով, սաղ ձեր իղձերի կատարում, ստեսում, ամենայն բարիք իմ հայ ժողովուրդ։ Հրաժեշտ տվեցինք Պետրոսի հետ, բայց ասեց մի հատ էքսկլյուզիվ բան եմ, հնարի արի դու փորձի, ժողովուրդ, անենց հոյակապ բաներ չեմ կարած ցույց չտամ, Պետրոս ջան, մի հատ պատմել ես, ոնց է ստացել, ի՞նչ է։ Սա ավկարոլային խմիչքա, որը պատրաստված է Մալինայի պոչով։ Պատկերացրեցիք հայեր, Մալինայի պոչից, Պետրոս, այն վաղ ասեցիր, ոնց որ հասկացա, բայց հիմա ինչ-որ հարցերը սկսվեց մոտս։ Ընդրեմ։ Մալինայի պոչից ի՞նչ ես արել։ Ամեն ջան, դու ասում ես պրոմիշնի շպիոնաժի։ Լավ կներես, չէ, ոչ մի խնդիր չկա։ Ուղղակի ես Պետրոսը ես մեր հայ ժողովրդը շատ շնորհքով ժողովրդ է, մեկը մի բան չանի, բոլորը սկսում են, հիմա ուզում եմ էքսկլյուզիվ բաներ անել, որ ոչ ոք չկարանա կրկնունակի մարազները։ Ես օրինակ այդ դու որ սարկել էիր առաջ անգամ ինձ ցույց տվեցիր Ծիրանի կանյակը, ես կոմոտ առաջ անգամ տեսա,
Բայց հետո մի 3 տարի հետո քեզանից մեկ էլ խանութներում ով ասես չի սարկում հիմա ծիրանի կոնյակը։ Բոլորին կանաչ ճանապարհ։ Կանաչ ճանապարհ։ Թող դեգուստացիան են փորձեն իրաց կարծիքը հայտնեն։ Հիմա ես սա կարող ես խալեմ անում հիմա սաղս քսեն սարկել ես մարի։ Եթե կարող են թող սարկեն։ Մի խոսքով Պետրոս ասեց, սրանից հետո որոշել եմ խորանամ էքսկլյուզիվ խմիչքներ։ Պատրաստում եմ Մալինայի մաճար, Մալինայի օղի եւ Մալինայի փոչով։ Ահա։ Բելիկ։ Այո։ Մի օր էլ ինձ նման ես բան պատրաստի, որ արդեն այդ ՅՈՒՆԵՍԿՕ-ի բանի գծով անցնես, ասենք ոնց որ Կալվադոսնա բաննա։ Աստված ձայնը լսի Արմեն ջան, ես դեմ չեմ։ Սպասում եմ, քեզ ինչ, ոչ մի դժվարություն չկա, երկու հատ հոյակապ տղա ունես, որից մեկը հենց մասնագիտությամբ էլ չէ։ Երկուսն էլ կանյակագործ են։ Երկուսն էլ կանյակագործ են, ես մեկը գիտեի։ Հա։ Երկուսն էլ ավարտել են Գյուտեսական ինստիտուտի գինեգործության բաժինը։ Ահա։ Մասնագիտությամբ մագիստրատուրա եւ այլն եւ այլն եւ աշխատում են մասնագիտությամբ։ Ահա։ Դե սպասենք, հայր, երբ ՅՈՒՆԵՍԿՕ-ն կհաստատի Փալանջյան էքսկլյուզիվ խմիչք։ Ես դեմ չեմ Արմեն ջան, երկու ձեռքով կողմ եմ։ Ահա, տերն եք, չէ՞, ես մի հատ խմացրեց, հիմա գում եմ, գում։ Կատակեվանում գնացի նորից Պետրոս ջան, ստեսցին։ Թող Աստված լավ ապագա բերի մեր ազգին, Արմեն ջան։ Այո։ Ես արդեն որ երրորդ անգամը համոզվում եմ, որ Պետրոսի մոտ շտապելով միտեղ մտնելը սխալ է, որտեվ շատ հետաքրքիր է ինձ իր հետ, շատ լավ զրուցակից է, իսկական քաղաքի տղա է, խնդրում եմ ոչ մեկը չնեղանա, որտեվ դա օբյեկտիվ փաստ է, ուրիշ ոնց ինչ ձևով ես ասեմ ձեզ։ Իմիջ այլոց, մի հատ հետաքրքիր բան ասեց, ուրեմն Երևանում եւ շրջակայքում, էլի ասենք Ջրվեժ, Զորախպյուր եւ այլն 7000 հատ ռեստորան կա, պատկերացնում եք։ Գնացինք Google-ի փողոցով, ուղությունը Մաշտոց, Պուշկին, այդ կողմերը։ Ինգանսկես, Google-ի փողոց, դարավ մինուս մեկ ու կես, այ, այս ընձ սարուսներ են տենում եք, չեմ անում երևում, ա, հերվում, Արարատն էլ կա, հեսա, մի տեղ դուրս կգանք, որ ավելի լավ Երևա հույսով եմ, դեռ Գոգալի վրա ենք։ Գոգալից տեկվեցի աջ, Բարուշ Սևակի կիսանդրին, ես մեքենան թող կողնորոշվի, ինչ ուզում անի։ Ես են դպրոցը, կներեք, բայց ոչ համարն եմ հիշում, ոչ ումվանը, մենակ հիշում եմ, որ լավ վերանորոգել են, են նորակառույցնա, Զեյթունի շուկայի տեղը, այստեղ կահույքը, սա էլ ձևափոխեցին, մի վաղ ուրիշ տեսք ուներ, ու Խաչմերուկ, Սևակ Ռուբինյանց, այստեղից կգնանք ձախ, գնացինք, այո, ես մի տեղ պետք է կանգնել, շատ գեղեցիկ մայրամուտը,
Եկեք լուլուին մոտ մի տեղ կանգնենք, հա? Ամեր լուլուին կողջունենք, ամեր երկինքը մի հատ գնայինք այն մի կամերայով, դնանք որտեղ են ստեղ տեղ տալի մեզ, Ռուբինյանցի վրա. Լուլու ջան, հլը չեմ ողջուն. Ռուբինյանց. Ահա, խնդրեմ. Անայտ են անգամ ասես չէ, են կողմից պետք է կանգնենք, էլի մոռացա, որ լուլու ինձ կոմը երևար. Ողջույն երեխեք ջան, էն ինչ ա գոռում. Հոպա ար բան, ինչ որ տենց բաներ գոռաց. Լուլու ջան, Ժիրայր ջան, Աստիկ ջան, Անի ջան, ողջույն. Արարատը հաշվարկը սխալ էր, ստեղից մայրամուտը չի երևում, ոչինչ, մի տեղ էլ կկանգնենք. Ես են այգինը, ես փողոցը, ես ճիշտ ասած Ահարոնյան է հիշում, բայց ստեղ գրած է դրոյի 4A. Այդ չգիտեմ, թե հասցեն է ուղակի այդ ձևի, բայց փողոցը, մի խոսքով սենց փողոց. Եկեք գնանք մի հատ մայրամուտ բռնենք, քանի լրիվ ուշ չի, մի րոպե, ես Արարատը, հա, ես սա ցույց տվեցի, հայր. Լուլու ջան, գնացինք, տանը չէիք, Ռուբինյանց փողոց. Ստեղ էլ հիշացնեմ, Սարյանի անվան արվեստի դպրոց կա այս շենքի տակ. 8-ենք Դավիթ անհաղթ փողոց, ասեմ արագ սառում է, գիտեք, մինուս 2-ս արդեն. Արևը մայրա մտնում, ցուրտը վրա է տալի. Եկեք ստեղից թեքվեմ ուրնեցի, ծնած վախում եմ արդեն ուշացա մայրամուտին, ստեղ նորակառույցներ են, հիշում եք. Ուրնեցի փողոց, Մայր Հայաստան, մայրամուտ նիղթ ստեղ, չենք բռնելու ես որ հայր, մենակ Անահիտը դուշ չգա, հա, պատուհանիս նկարելու էլի մրսի, հետ մենակ տունը կիմանամ, ստեղ ասվալտ են տղաները նորոքում, կողմը դե հիշում եք, Սամվել Կարապետյան անց առանձնատներն են, եթե շատ չուշանամ մի հատ 50 ամյակի ուշարձանի մոտ կմտնեմ, այդ վաղթան դեղից նայենք, գոն է,
Ու հիմա թեքվենք Բաբայան փողոց, առանձնատների փողոցն է։ Այն ուղությամբ էլ, այս ուղությամբ էլ, բոլորը առանձնատներ են։ Ազատության փողոցը, այն ռեժիսորն է։ Ուստեղ երևի մտնեմ, միատ նայենք, այն հարթակից։ Անջատեմ այդ տեղը, որ գտնեմ ճիշտ։ Այս մոնումենտի մուտքը, ու ես տեղից մտա։ Արդեն մուտքը, հա։ Սենց առանձնատներ։ Մերոնք գրել էին, որ Գագիկ Բեգլարյանն է, չգիտեմ, հաստատ չեմ կարող ասեմ։ Ես մեկը էլ, ստեղ բնակելի շենքեր, ոնց որ ես կողմ չէ, պտի թեքվինք, հարթակի մոտ որ գնայինք, հա, ես դեմ դիմաց դեսպանատուն էր, ճիշտ ասած չեմ հիշում ուներ, United Arab, ստեղ մի հատ տեղ գտնենք կանգնելու, եթե գտնենք, ստեղ կտեղավորվում ոնցոր։ Տեղավորվեցի, կանգնեցի, գայլը իսկական չի, մի վախեցեք, այն ուղղությամբ պետքա գնանք, այս Գաֆեշյանի ֆոնդի աշխատանքներն են, հիշում եք, հույսով եմ, ստեղ ինչ-որ սենց Պարիսպի հետևը երկուած շինություն է, արդեն չեմ ասկանում ինչ է, առանձնատուն է, թե ուրիշ բան է, արդեն առանձնատներ կան այն չափսերի, որ ընդեղ այդ դեսպանատունն է, ու գնանք տենանք ինչ ա մնաց է մայրամուտից։ Այս գործերը ես շատ եմ հավանում, չգիտեմ ձեզ ոնց, կան ժամանակակից արվեստի մեջ գործեր, որ ուրախ են մի տեսակ էլի ու կյանք սիրող, հումորով, այդ գործերը շատ եմ հավանում։ Ես մի հատը կհիշեք երևի, իհիշատակ հայ բռնագաղթված զոհերի, այն մոնումենտի մուտքն է, ես էլ էտ գիտեք անունը ինչ էին դրել, հուշացանք իհարկե, բայց մի քիչ էլ առաջ կգնամ, այ ընդեղ մարդիկ են կանգնած, գնամ իրանց մոտ, ստեղ ափսոս է, այսպես քանդվում են, նայում եք այս հատվածները, հիշում ես, ես աստեղ էլ, դե ես հույսով եմ, ինչ, ես հույսով եմ կվերանորոգվի ես ամբողջը մի օր, ստեղից հիշում եք, ոտքով բավականին
երկար է երկե, բայց դեպի Կասկադ էսկալատորը ճանապարհ կա, մենք ենք ու գնանք այնուցամբ։ Ես արդեն նայեցին գնում են, գողամ ես բան չեն թողել, սաղ նայեցին ինչ կա չկա, այնտեղ այդ Ռեդիսոնն ա Երևան, այն կողմը նայեք են հյուսիսային ճառագայթի վերջին հակակոնստրուկցիոն, ես ինչ արի, հա, ստեղ էլ եկեք այդ հետ գալուց կնայեմ, այս կողմով հետ կգանք, ուշացանք իհարկե, բայց եկել ենք նայենք։ Այս մեկը ազգային ժողովն է։ Այս Ազնավուրի թանգարանն է, Արարատը, այս Կասկադն է, վերևը օպերան, այն լավն է ստեղից, չէ՞, առանց հյուսիսայինի, այն հետևները մի տեղ հյուսիսայինը պտի լինի, ստեղ այդ կիսած շինարարությունը, ցավոք, սենց էլ մնաց անտաղանդ, այն էլ ծելևուշք են ընդեղ, հա, այս Արինցիրի համար ձեզ, ու գնացի հայեր մատերը սառեց, այս կողմը այդ աչից վերին անտարայինն է, ստեղ վերին անտարային ցիները տանացար են դրել, այս ճանապարհը իջնում է դեպի Ազնավուրի, մի հատ էլ ստեղ է տոնածար, վերևը արդեն գիտենք ազգային ժողովը, այս էլ Սարալանջի փողոցը, սրանք գալիս են Ավետ Ավետիսյան փողոցի կողմից, Կոմիտասներից էլի, վսյո պոկվա, բայց ես էլ ասեմ, ես Սարալանջնա փողոցը, հայեն զույգ շենքերն են, որտև իրանք շատ տեղերից են երևում քաղաքի, որ ցույց տալուց պատկերացնեք, որտեղ են այդ շենքերը, մինուս երկուսը, բայց թեթև քամի էր էլ, երևի դրանից էր, լավ փետացը, դե վերջ կարծում եմ մեկ էլ Մաշտոցի վրա կհանդիպենք, ես չգիտեմ մի բան երևում ա ձեզ, պլանները իհարկե փոխվեցին, Պուշկին փողոց դեռ շուտ է ինձ, որոշեցի մի հատ Փարիզյանում սուրճ խմեմ, ես Մոսկովյանի վրա ենք, ծաղիկի խանութը, դեմ դիմաց Պուշկինսկի դպրոցնա, սենց ծառեր են, ընդեղ Պուշկինսկինա, գնանք մի հատ տոնածառն է նայենք, մեկայն մայթ չեմ, ես պետքա, ես վերևն ա, ներքևն էլ են դրել, լավ մոտենանք, հա, բոլ են տոնածառները, մեկ,
Պուշկինի կողքինները տոնածառ չեն, բայց այն մեջտեղ են, մի հատ վառվեց, երկու ու երեք. Այսօր ինչ է, ուրբաթ? Հետաքրքիր, դասեր են այնտեղ գնում, որ լույսը վառվում է. Դե գնացինք, հատ էստեղ է լույս վառվում. Այն էլ նոր ընդեղ էինք. Ու գնանք ես ուղությամբ. Հա, ստեղ հաղակին մարդկային է ջերմաստիճանը, թե մեքենայի մեջ որ լավ տաքացա։ Ես Քիևսին ինչ-որ աշխուժություն է։ Ես են քայլ խանութն է, էլի հանդիպեցինք, չէ, միտեղ քաղաքում քայլը, ես են փոքրիկ բակնա, ես փագա, չի աշխատում է, ֆրեշը։ Այնտեղ Սասնա, Աբովյաննա, ես են մանկականներ, չէ, ոնց որ Աբովյանից է մուտքը։ Ու դուրս եկանք Աբովյան փողոց, հա, քից, չգիտեմ ինչ, կուճյուր, Yam-yam. Այս հայելի սամակատը դրացա։ Ես տեղ հեսա մի տեղ հրաժեշտ կտամ, մտնեմ Փարիզյան, մի հատ նկարած ստենամ, ոնց է, ինչ է, սուրճս խմեմ ու դեպի Պուշկին։ Հասա, ստեղ արդեն ոչ մեկը չի նստում, ինձ թվում է ներսնել դեղեր կան ազատա, դրա համար մարդ չի նստում ստեղ։ Լավ մնաք։ Աղջկեքին ուտելը հարամարեցինք, ստեսնեն ձեզ։
Nein, doch mit der Segafredona gar nicht an Wochschuhen. Ich schon mal so jahre. Lavorans Katzritzing. Der Wersch. Was ist das so? Weitsch hast du jetzt hier. Lavonak und mischt Arochsch. Երեխա հետ երկե հաճել էր ավարտելը, բայց դե չասեմ միշտ առողջ։ Սենց հաճելի մարդկանց հետ ուրյութնվի ես մի հատ ուրիշ բան էլ պատվիրեցի, մի քիչ ուշանում ա, հիմա կարող ա ես էլ ուշանամ, Պուշկին փողոց, տոնածառը ցույց տամ, նվերներով տակը, դե վերջ։